մեր տարածաշրջանում ցանկացած բախում ինչ որ կերպ ռիսկեր պարունակում է իր մեջ, բայց ամեն դեպքում շատերը խոսում են վտանգավոր զարգացումներից, բայց ես չեմ կարծում, որ ուղիղ ինչ որ ռազմական վտանգ կարող է լինել մեր տարածքում, բայց կան մի քանի խնդիրներ, որոնք հենց երբ հարևան քո պետությունում ռազմական դրությունը եւ հնարավոր է եւ այդ ռազմական դրությունը եւ պատերազմը շարունակվի շաբաթներով, ամիսներով, այդ դեպքում բնականաբար կարող են լինել օրինակ մարդկային հոսքեր Իրանից դեպի Հայաստան, նաև կան վտանգավոր զարգացումներ, օրինակ եթե Իրանում իրավիճակը վերահսկողությունից դուրս գա եւ այնպիսի խմբավորումներ ակտիվանան, որոնք ինքնագլուխ ինչ որ գործողություններ կանեն, նաև քանի որ Իրանի բնակչությունը բազմաշերտ է, չնայած իրանականության գաղափարը ամեն դեպքում այս Իրանի բնակչության մեջ գերակա է, բայց ամեն դեպքում կան օրինակ այնտեղ թյուրքախոսներ, կան քրդեր, որոնք կարող են ենթարկվել արտաքին քարոզչական ուղերձներին, քարոզչամեքենաները կարող են այս խմբերին ակտիվացնել եւ բնականաբար նաև արդեն վտանգավոր իրավիճակներ կարող են լինել մեր սահմանների մոտ։ Չեմ ասում կոնկրետ մեր տարածքների վրա, այլ մեր սահմանների մոտ։